Կիրակի օրը տեղի ունեցած խորհրդանական լրացուցիչ ընտրություններում ամենալուրջ միջադեպը տեղի ունեցավ թիվ 10:9-ի տեղամասում։ Նիկոլ Փաշինյանի վստահված Անցուրեն Մարտիրոսյանը ամբողջ օրվա ընթացքում փորձում էր խոչընդոտել լցոնումներին և կարուսելին, իսկ իշխանության թեկնածու Արա Սիմոնյանի ներկայացուցիչները ամեն կերպ աշխատում էին նրան դուրս հանել։ Սուրենը օգնության կանչեց Պետրոս Մակեյանին և նրա որդուն Կարենին։ Այդ պահին վրա հասան ջիպերից դուրս եկած երիտասարդները և սկսեցին ծեծել ընդդիմության ներկայացուցիչներին։ Դրանք սապրագլուխների բուծած ստրուկների բանակ է, որ բուծել են, որ այս ժողովրդին ստրկացնեն։ Ամեն մի ընդրություն պատերազմ է, որ թվում է, թե ոչ մի բան չկա, մի ընդրատեղամասում որևէ հարց չէ լուծվում, բայց միևնույն է, գողականով, իրենք իրենց դրվածքով, որ իշխում են գողերը, չեն ուզում միտեղ ինչ-որ բան ժողովրդին զիջեն։ Նույն միջադեպի ընթացքում ոստիկանության մի մայոր բռնում էր Պետրոս Մակյանի ձեռքերը, որպեսզի հարձակվողները նրանց ծեծեն։ Իսկ երբ կոնգրեսի համակիր Արաքել Սեմիրճյանը փորձեց նկարահանումներ կատարել, նրա վրա հարձակվեց կենտրոնի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանը։ Ուրեմն ընկեր չի, պետա։ Ոմար պետա իմ համար ապշե ուրի։ Ոմար առավել եմ պետա։ Ավելի ուշ նույն տեղամասում երկու ժամով դադարեցվել էր քվեարկությունը։ Փաշինյանի վստահված անձ Վլադիմիր Կարապետյանին ծեծելով դուրս են հանել տեղամասից։ Փակ տեղամասում ընտրողների հիմնական ցուցակը ամբողջությամբ լրացված հետ են վերել և հայտարարել, որ արդեն 600 հոգի կատարել է իր ընտրությունը։ Ցուցակները սեղանի վրայից բոլոր տալել են, մեկուսացրել են, ներսի ժողովրդին ծեծելով հանել են դուրս, փակել են, ոչ մի միլիցիա չկա։ Միլիցիան եկավ, հանգիստ մի քիչ խոսած, թողեց գնաց։ Կիրակի օրը լրացուցիչ խորհրդանական ընտրություններում թիվ 10-15 տեղամասում ձայների հաշվառման ժամանակ հանձնաժողովի նախագահ Արտաշես Մարոյանը սեղանի վրայից վերցրել է քվեաթերթիկների տրցակը և տեղափոխել էր այլ սեղան։ Այդ ընթացքում տեղամասը ներխուժեն մի խումբ երիտասարդներ և սկսել գորգորալ, որից հետո քվեաթերթիկների թիվն ավելացավ։ Իր վարկագիծը պարոն Մարոյանը բացատրեց այսպես. Ես էլ մարդ եմ, էլի առավոտպանից քայքայեցին ներվրես բարձ բուն իմաստով։ Թերթիկները սեղանից դրեցի կողքին։ Նորից վերադարձեցի հետ։ Դա դարա պատճառ, որովհետև գլխից 15 հոգի վստահված անձ ու դիտորդեր կանգնած, առանց հասկանալու, որ կարողա շուրտան, կարողա վնասեն, կարողա ինձ չթողեն ես նորմալ աշխատեմ, պատճառ է դա։ Իրավապաշտպան Արթուր Ցակունցը այսօր տված իր ասուլիսում գնահատեց Կիրակի օրը կայացած ընտրությունները։ Ապօրինի անազատության մեջ գտնվող անձի հետ պայքարում են անձ, որը կարողանում է իր հաղթանակը կամ ասենք այդ ասենք գրանցել միայն բռնության, միայն սպառնալիքների, կեղծիքների միջոցով։ Ովքեր որ մասնակից են այդ ստորության, իրանց ոնց են պատկերացնում հաշվետության առումով, բոլոր մակարդակներում եմ ասում և բոլոր շրջանակներում, իրանք լավ տղեր չի, այդ իրանց կեղծ կատեգորիաների նրանց շրջանակներում չեն կարող տեղավորել այդ հաղթանակը։ Այսօր դաշնակցության ղեկավարած կուսակցությունների խումբը ցույց էր անում սահմանադրական դատարանի առաջ, պահանջելով հակասահմանադրական ճանաչել հայ-թուրքական արձանագրությունները։ Ըստ ՆԺԿ նախագահ Արամ Կարապետյանի, ես կարծում եմ, որ որևէ խնդիր սահմանադրական դատարանում մենք չունենք, ոնց կասեն, այնպես էլ կանի։ Դրա համար ես պրոցեսը ընդհանրական եմ տեսնում, 45 տարեկանում առաջի անգամ հույսս թուրքերն են։ Հայազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը այսօրվա ասուլիսում հայտարարեց, որ ըստ օրենքի աժել լրացուցիչ ընտրությունները պետք է տեղի ունենային ամենաուշը դեկտեմբերի 20-ին, սակայն իշխանությունների ապօրինի որոշմամբ ընտրությունները կայացան հունվարի 10-ին, և 15 օրվա ընթացքում ընտրական պրոցեսը կանգ էր առել, ինչը նպաստեց քաղաքացիների ակտիվության նվազեցմանը։ Իհարկե դա մեզ չընկճեց, մենք լծվեցինք պայքարի, մենք փորձեցինք ամեն բան անել, և ես կարծում եմ, որ այն պայմաններում, որ ստեղծված էին թալիբների կողմից Հայաստանում, այսինքն այս ահաբեկման և տեղեկատվական բլոկադայի պայմաններում մենք հասել ենք հրաշալի արդյունքի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Զոյա Թադևոսյանը այսօր գնահատական տվեց անցած ընտրություններին։ Եթե ոստիկանությունը կանգնած է խուժանկողքին, ոչինչ անել չես կարող։ Ամեն մի դիտողություն, երբ որ տեղի ունի ընտրական օրենս գրքի խախտում, կամ սահմանադրական իրավունքի խախտում, ուղեկցվում է համապատասխան անձի տեղեկատվությանը։ Եվ ոստիկանությունը օգնում է այդ գործընթացին։ Այսօր ընտրատարածքային հանձնաժողովում շարունակում էր անցած ընտրությունների ձայների վերահաշվարկը։ Թիվ 7 տեղամասում Արա Սիմոնյանի ձայները պակասեցին 3-ով, իսկ Փաշինյանինը ավելացել են 1-ով, թիվ 14-ում Սիմոնյանի ձայները ավելացան 3-ով։ Վերջինս լրագրողների զրույցում կարծիք հայտնեց, որ ընտրություններն անցել են շատ նորմալ, իսկ ինչ վերաբերվում է ընդդիմությանը, մենք հավաքույտը, որ դուք ընդդիմություն եք, ավանում, հատկապես այնպեսի գործելակերպ է որդեգրել, որը
իմ կողմից ամեն դեպս ուզումելի չի։ Սադրանքների եւ աղմկելու ամբողջ ինանոցը գործել է։ Այդ մասին դեռ ժամանակ չունենք խոսալու։ Այսօր Սահմանադրական դատարանը հիմնական օրենքին լիովին համապատասխանող ճանաչեց հայ-թուրքական արձանագրությունները։ ՍԴՆ-իստի ընթացքում ցույց էին անում արձանագրությունների հակառակորդները։ Նրանց մի մասը արմատականորեն էր տրամադրված։ Այս բոլորը մնացած ստորադաս պաշտոնյաները իրահրանքներն են կատարում։ Ձեզ ինչ է յուրաքանչյուր բանական մարդու դա հասկանալի է, որ Սերժ Սարգսյանի հրահանգներն են կատարում։ Ես անձամբ ինքս պահանջի իր հրաժարականը։ Անպայման երկրի նախականը Պարոն Սերժ Սարգսյանն է, ես նախև առաջ Ադիմ ինքը չլան է, բանը արդախին կոտոս նախարարը չի գնար այդ կայլեր անել։ Սահմանադրական դատարանից մինչև հիմա ով է իր ակնկալիքն ստացել, որ մենք ստանանք։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը գալիս է Երևան, իսկ Թուրքիայի վարչապետ Էրդողանը Մոսկվայում հանդիպելու է Պուտինի և Մեդվեդևի հետ։ Ըստ ՆԺԿ նախագահ Արամ Կարապետյանի դա պատահական զուգադիպություն չէ։ Կարծում եմ, եթե Էրդողանը Մոսկվայում շատ ճնշումը չբանեցնի, Լավրովը Երևանում շատ ճնշում չբանեցնի, պիտի որ հաջողի մի ընթացք եւս դեղ կախած պահել այս պրոցեսը։ Ես այստեղ եմ տեսնում, չնայած ցավոք սրտի տեսնում եմ նաև, որ ճնշումները գնալով ավելանալու են։ Կրթության և գիտության նախարարության հանրակրթության վարչության պետ Նարինե Հովանիսյանը իր այսօրվա ասուլիսում հերքեց ուսուցիչների շրջանում պատտվող լուրերը, թե հունվարի համար ուսուցիչները չեն վարձատրվի։ Համոզված եմ, որ ուսուցիչները անպայման վարձատրվելու են, հնարավոր չէ ուսուցիչը աշխատի և չվարձատրվի։ Կիրակի օրը կայացած ընտրություններում հաղթող ճանաչված Արա Սիմոնյանը դիմել է ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, խնդրելով դադարեցնել ձայների իր պահանջած վերահաշվարկը, քանի որ դրանից հետո արդյունքը էապես չի փոխվում։ Բացի այդ, պարոն Սիմոնյանը տվեց թիվ 9 տեղամասում կատարվածի իր մեկնաբանությունը։ Պետրոս Մակեյանը հայել էր ամենավերջի ձևով, որ երկու Ղարաբաղցի եկել են, այդ են անում, դուք էլ դրանց ճորտերն եք, իմ ընկերներն էլ շատ պատվախ խնդի տղաներ են, այնպես որ այդպես բաները անպատասխան չեն մնում։ Վստահված անձը ասեմ, որ իմանան ձեր բազմաթիվ մեկնաբանությունները, որ սափրագլուխներ չգիտեմ ինչ, այդ որակումներից խնդրում հեռու պահեք իմ ընկերների։ Գիտությունների տեխնացու է, ֆիզիկոս է, դասախոս է և շատ պարկեշտ անձնավորություն է։ Թիվ 15 տեղամասում Լավիթ Հակոբյանի վստահված անձ Էդուարդ Հարությունյանը դիմել է ընտրատարածքային հանձնաժողով, այդ տեղամասում ընտրությունները անվավեր ճանաչելու պահանջով։ Իր պահանջը պարոն Հարությունյանը հիմնավորել է հետևյալ կերպ. Հաշվարկի պրոցեսի ընթացքում դռները բաց են եղել։ Երկու գործերի աշխատակիցների թույլատրությամբ ներս են մտել երկու հոգի, երկու հոգի դրան հետևում են կանգնած եղել։ Խոչընդոտել են լրագրողի աշխատանքը, լրագրողին քաշելով դուրս են հանել տեղամասից։ Այդ պրոցեսի ընթացքում հանձնաժողովի նախագահը Արա Սիմոնյանի դրա օգտին քվեարկած քվեաթերթիկները դրել ծրարի մեջ, դուրս հանելուց արդեն եղել այդ տվյալ կրկնակի չափով դուրս հանեց։ Հանրապետական կուսակցության մամուլի խոսնակ Էդուարդ Շարմազանովը գնահատական է տվել կիրակի օրը տեղի ունեցած ընտրություններին, շեշտելով հատկապես ընտրողների ցածր ներկայությունը։ Այդքան ցածր քանակի մասնակցությունը խոսում է մի բանի մասին, որ ժողովրդի մեջ ժողովրդի անունը չեմ ցանկանում խոսել, բայց իմ հետևությունը կարող եմ անել, որ գոնե թիվ 10 ընդհատարածքում կոնգրեսի ռեյտինգը ընկել է, որովհետև եթե այդպես չլիներ, մասնակցությունը կլիներ շատ բարձր։ Քաղաքագետ Հմայա Հովանեսյանը այսօր ԱՄԵԿ Plus-ի խնդրանքով անդրադարձել է Լավրովի և Էրդողանի Երևան և Մոսկվա կատարած այցերին, ինչպես նաև Հիլարի Քլինտոնի հանդիպմանը հայ համայնքի հետ։ Պատահական չի, այո, որ Հիլարի Քլինտոնը հենց այդ նույն ժամանակաշրջանում հանդիպում է հայ համայնքի հետ, այսինքն այստեղ տեղի ունենում ևս մեկ մտահոգիչ մեր դիվանագիտության համար իրադարձություն, այն է, որ սկսվել է մրցակցություն, թե ով ավելի արդյունավետ կկարողանա համոզել հայկական կողմին գնալու զիջումների։ Այսօր լրացել է Բաքվի ջարդերի 20 տարին։ Ադրբեջանի պաշտոնական տվյալներով այդ իրադարձությունների ժամանակ սպանվել է 56 հայ։ Իսկ հայկական կազմակերպությունները պնդում են, որ սպանվածների թիվը մի քանի անգամ շատ է։ Այսօր ասուլից էին հրավիրել բաքվեցիների համերկրացիների միության ներկայացուցիչները։ Միության ղեկավար Ռոբերտ Խաչատրյանի խոսքերով Հայաստանի իշխանությունները բավարար ուշադրություն չեն դարձնում փախստականների խնդիրներին։ Արմյանը բեժս Ադրբեջան разговоры нет. При переговорах с Азербайджаном, разных встречах, такое ощущение, что армян бежит из Азербайджана вообще не существует. Роберт Кучерян был в Словакии по радио, я сам своими ушами слушал. Там ему задали вопрос, что как положение дел с беженцами в Армении. Он сказал, что у нас беженцев нет. Это армяне, приехавшие на историческую родину. Даже так? Երեք-երեքօրյան և այսօր ցերեկը Շիրակի մարզում առանձյուն է տեղացել։ Դեպի Աշոտ տանող ճանապարհը անցանալի պահելու համար այդ ողջ ընթացքում աշխատում էր 14 միավոր տեխնիկա։ Ըստ Աշոտի ճանապարհաշինարական ընկերության տնօրեն Մարսել Կարապետյանի, ձմեռն է սպանը, որ կարող է 5 րոպե հետո իսկ մեր կանգնած տեղը դառնա դժվար անցանելի։ Բայց այս պահին չկա։
Հունվարի 11-ից բոլոր տաքսիները պետք է կրեն դեղին համարանիշներ, իսկ 20 տարուց ավելի հնություն ունեցող մեքենաներին տաքսի արտոնագիր չի տրվելու։ Այս շաբաթ նման իրավախախտումների համար սկսել են տուգանել նաև Գյումրիում։ Գյումրեցի վարորդներին հատկապես վրդովեցնում է, որ տուգանողները Երևանից եկած տեսուչներն են։ Մայրաքաղաքից են գալիս, իհարկե։ Գյումրեցին ինչ պետք է, Գյումրեցին մեր տարդուցավը գիտե, մեր տենը չենք մեհալ ենք սախսի։ Գյումրին պզդի քաղաք է, աշխատանք չկա։ Էսի գելոր մեզից հացից զրգեցին, մենք ինչո՞ւ պիտի զբաղվինք։ Որական 1000 դրամ կառնի, մեզ 1000 դրամ է ուդեմ թե հավաքեմ նոր մեքենան առնի։ Այսօր Երևանում կայացած մամուլի ասուլիսում Ռուսաստանի հարցգործնախարար Լավրովը հերքեց այն լուրերը, որ իր այց Հայաստան որևէ կապ ունի Էրդողանի մոսկովյան հանդիպումների հետ։ Նա նաև նշեց, որ Ղարաբաղյան եւ հայ-թուրքական կարգավորման գործընթացները չի կարելի իրար հետ կապել։ Мы не видим никакой-либо связи между процессом нормализации турецко-армянских отношений и нагорно-карабахским урегулированием. Пытаться искусственно эти два вопроса увязывать, по-моему, некорректно. Исходим из того, что эти оба процесса заслуживают поддержки, но выдвигать искусственные условия неправильно. Հանրապետության կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը անդրադարձավ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հայտարարության այն մասին, որ Ղարաբաղյան կարգավորման եւ հայ-թուրքական խնդիրները պետք է իրարից անջատել։ Տարօրինակ կլներ, որ ռուսաստան իշխանությունները հայտարարեին, թե այդ երկու խնդիրը մի փաստաթղթով պիտի լուծվի, բայց նաեւ նույն Պուտինը, նույն Լավրովը պնդում են, որ այդ խնդիրների երկուսի լուծման հարցում էլ իրենք մեծ դերակատարություն ունեն, որ այդտեղ մեծ դերակատարություն ունի Թուրքիան, ինչը շատ վտանգավոր է դարձնում, որովհետև մինչև հիմա խնդիրը լուծողը Մինսկի խումբն էր եւ որևէ առանձին պետության վրա չէր դրած այդ խնդիրը, եւ իրենք հակված են այդ երկու խնդրի լուծման առումով էլ դերակատարություն ունենալ եւ երկու խնդիրներն էլ արագացնել։ Այսօր ժամը 15-ի սահմաններում ԿՀՆ հաղորդագրություն է տարածել, ըստ որի թիվ 10 ընտրատարածքային հանձնաժողովը որոշում է ընդունել Արա Սիմոնյանին հաղթող ճանաչել Կիրակի օրը կայացած ընտրություններում։ Մինչ այդ հանձնաժողովը բավարարել էր երկու դիմում՝ թիվ 15 և 19 տեղամասերում ընտրությունները անվավեր ճանաչելու մասին, իսկ եւս 3 տեղամասերում այդ դիմումները մերժել է, որից հետո իր աշխատանքը համարել է ավարտված։ Անցած ընտրություններում Նիկոլ Փաշինյանի վստահված անձնպատվական Հովակիմյանը գտնում է, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը խախտել է օրենքը, քանի որ պարտավոր էր բողոքներ ընդունել նաև վաղը։ Իրենք գիտեին, որ ներկայացվելու էր բավականին ամփոփ, ու ես ասացի, ես աշխատում եմ ներկայացնել այն փաստերը, որոնք հիմնով են եւ արձանագրված են, դիմել են փախուստի հանձնաժողովի անդամները, միայն տեղում մնացել էր ժառանգությունը ներկայացնող հանձնաժողովի անդամը։ Ինձ թվում է, դա իմ անձնական կարծիքն է, հրահանգավորվեց այդպես, որ պետք չէր այդ դիմում բողոքը ստանալ։ Նիկոլ Փաշինյանի փաստաբան Երբանդ Վարոսյանը այսօր Ամեկ+ի հետ զրույցում բացատրեց, թե ինչու է իր վստահորդի դատավճիռը հետաձգվել մինչև հունվարի 19-ը։ Թե դատարանը, թե դատախարությունը դիտակցում էին, որ քրեական պատասխանատվության ենթարկելու համար հաշու պատգամավորության տեխնացուին կամ պատգամավորին իրենց հարկ է լինելու, այսինքն դատավճիռ կայացնելու համար, հարկ է լինելու դիմել պատկան մարմիններին թույլտվություն ստանալու համար։ Սակայն օրենքն էլ այդ թույլտվության մեխանիզմը հստակ չի նախանշում։ Դրա համար ընտրեցին իրենք իրենց համար լավագույն տարբերակը, այսինքն դատավճիռ կարծակերպ այն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանն արդեն պարտվել է ճակերտավոր ընտրություններում, թեկնածու չէ, պատգամավոր չէ եւ ոչ մի թույլտվության կարիք չկա։ Գերակունիկի մարտի դատարանը երեք արդարացրեց այն երկու ամբաստանյալներին, որոնց մեղքով իբր էլեկտրահարվել եւ զոհվել է զին ծառայող Տիգրան Օհանջանյանը։ Դատարանի որոշմամբ գործն ուղարկվեց զին դատախազություն։ Տիգրանի մայրը Գոհար Սարգսյանը այսօր կառավարության շենքի մոտ շարունակում էր ցույցը։ Անկուտության էլեկտրահարման վարկածը ոչնչացավ, դատախազության սարքած գործը բոլորովին տապալվեց, այսպես ասած, եւ հիմա պիտի սկսենք զրոյից, նորից Սվանության գործը։ Ժառանգություն խմբակցության ներկայացիր Զարուհի Փոստանջանը դուրս է բերվել ԵԽԽՎ Հայաստանի պատվիրակության կազմից, այն հիմքով, որ դաշնակցությունը դուրս է եկել կոալիցիայից եւ այդ պատվիրակությունում արդեն իսկ ներկայացնելու է ընդդիմությունը։ Կարծում եմ, իմ կարծիքը չի համընկնում իշխանության կարծիքի հետ։ Իմ կարծիքը ասելով, ես ի նկատի ունեմ ժառանգություն կուսակցության կարծիքը եւ մեր ժողովրդի կարծիքը, որը ինձ պատվիրակել է, որպեսզի ես այնտեղ հանդես գամ համապատասխան ելույթներով եւ առաջարկություններով։ Հենց դա է բուն պատճառը, որ չեն ցանկանում, որպեսզի իմ նման անձը այնտեղ ելույթ ունենա։ Ժողովրդահարական Հայրենիք կուսակցության նախագահ Պետրոս Մակեյանը իր այսօրվա ասուլիսում անդրադարձել է անցած կիրակի օրը թիվ 9 տեղամասում տեղի ունեցած միջադեպին։ Կարծես հրահանգ լիներ ամբողջ երեք ուղությամբ այդ բազմությունը մի 25-30 հոգի, երբ որ իրենք արդեն շնչառությունը զգում են անձ հայացքների գազանությունը, անկառավարելի ու սկսեցին խփել։ Այդ ընթացքում նրանք ենք անեն գազանացած,
որտեղ ընեղվածքը իրար ոտքի տակին տալիս, իրենք իրենց մարդկանց էլ խփում էին։ 2011 թվականի հոկտեմբերին Հայաստանում անցեկացվելու մարդահամար, որն իրականացնելու համար անհրաժեշտ կլինի ավելի քան 6 միլիոն դոլար։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության բաժնի վարիչ Կարինե Կյումջանի, այդ մարդահամարի ընթացքում կլինեն նորամուծություններ։ Այս մարդահամարի ժամանակ միջազգային փորձը հաշվի առնելով մենք փորձ ենք կատարելու ընդրանքային հետազոտության ձևով ստուգել մարդահամարի ժամանակ հավաքագրված տեղեկատվության ամբողջականությունը, լրիվությունը եւ այդ գործառույթում նաեւ որոշ հարցադրումների ճշգրտություն տեղամասերում անկախ այլ կադրեր պիտի գրան այդ տեղամասերը եւ մի քանի հարցերով փորձեն ամփոփել այն նախորդ հավաքագրված տեղեկատվության ճշգրտությունը։ Սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության երկու թևերի ղեկավարները շարունակում են հերակաբանավեճը։ Ըստ Լյուդմիլա Սարգսյանի, Վահան Շիրխանյանը իր մոտ է եկել մարտի 1-ի իրադարձություններից հետո։ Երբ այդ պահին մեկը գալիս է, հատկապես որ այդ ժամանակ ինքը շարժման մեջ էր դիտարկվում, եւ ասում է, երբ եք ինձ վերցնում կուսակցություն, դու համարում ես, որ այդ մարդը փաստորեն ինքնազոհողության ա գնում, փաստորեն մենք մաքրեցինք նրա անցյալը կուսակցության ներսում եւ նա ներկայացավ որպես նոր մարդ, ալջիս չակերտավոր նոր մարդ Հնչակյան կուսակցության կազմում։ Ամեկլուսի խնդրանքով դրան անդրադարձել է պարոն Շիրխանյանը, ասելով, որ եթե բանակ կառուցելը եւ հաղթանակին նպաստելը համարվում է մեղք, ապա Տիկին Սարգսյանը իրավացի է։ Գրիգոր Սարգսյանը ընտրված չի եղել համագումարի կողմից որպես վարչության անդամ, ընտրված չի եղել համագումարի կողմից ընտրված վարչության անդամների որոշումով ադենապետ, եւ համագումարը, որը նա վերջերս Գյումրիի թիվ 10 ավտոբուսը այլևս չի սպասարկում ուղևորներին, քանի որ հարկային դաշտում աշխատելու խնդիրներ ունի։ Դա սոցիալապես անապահով խավի մոտ բազմաթիվ անլուծելի խնդիրներ է առաջացրել։ Մարդկանց չկան, եք ոդով կերտնակ կուկալ։ Փող ունի՞ որ տաքսի նստի մեջ տամ։ Թոշակստան նստի մեջ տամ, մեր հացի ճոբարնի։ Ոդով սպեցան, կուբալով, ծնցրելով, ծեցան։